Այսօր մենք ավարտում ենք մեր տարական օղակը 4-րդ հադասարանը իր հիշողություններով։ Իմ մանկության վառ հուշերում այնքան տաքուկ, այնքան քնքուշ։ Մի հեքիաթ է ծնունդ դառնում, բերում իր հետ կարոտ ու հուշ, բերում օրեր անհոգ ու պարզ, անկեղծ մաքուր սեր է բերում։ Եվ հիշում եմ ձեռքս բռնած, ինչպես են ինձ դպրոց տանում։ Ինչպես այնտեղ զանգն առաջին ավետում է կյանք անծանոթ։ Ինչպես հուզված ու վախվորած փնտրում եմ ես հայացք ծանոթ։ Ու ծաղիկներն սեղմած կրծքիս ես դեռ հստակ չեմ գիտակցում, որ հենց հիմա շատ կարևոր կյանքի դուռը իմ դեմ բացվում։ Ու իմ փոքրիկ ձեռքերն այնպես դողդողում են խոր հուզմունքից, որ թվում է ծաղիկները ցած կթափվեն գրկիս միջից։ Ու այդ պահին նկատում եմ հայացքն այն մեղմ ու դուրեկան, որն իմ ամբողջ կյանքում երբեք չեմ մոռացել ոչ մի վայրկյան։ Ու ժպտում է այնպես բարի ուսուց չուհին իմ առաջին, որ հուզմունքս չքանում է ու նայում եմ ջերմ աչքերին, և ուզում եմ անվերջ խոսի շոյի վարսերն իմ խառնված, ու ցնծում է սիրտս մանուկ, կարծես անթիվ գանձեր գտած։ Ու երբ հիմա հիշում եմ ես իմ օրերը երանելի, նորից այնտեղ գրկում եմ քեզ ուսուց չուհի իմ սիրելի, ու ես զգում եմ, որ իմ սիրտը թեկուզ անփորձ մանկան նման չի սխալվել ու զգացել է մեծությունը ձեր անսահման։ Սիրելի ուսուցի ձեզ դեսա ես նորի, բայց արդեն ջեր մգած ավելի, և գիտեմ, որ մեկնել այդ սպիտակ մասերից, եղել է իմ մեղքով, իմ մեղքով երևի, համբուրում է ձեզ իմա, կլուխեմ խոնարում, դուք ինձ համար, ինձ համար, երգրոց ծնով, երգրոց ծնով աշխարում, երգրոց ծնով, երգրոց ծնով աշխարում, աչկերիտ լույսերա, լույսերա հարասա, անցել է իմ ճահել աչկերի, և գիտեմ, որ դուք ինձ հիշել եք անընդհատ, ինչպես որ հիշում է շումեք բոլորի, համ բուրում եմ ձեզ իմա, եվ կլուխ եմ խոնարում, դուք ինձ համար, ինձ համար, եր գրոցնով, բարև բոլորին, ողջունում եմ բոլորիդ, սիրելի տնօրինություն, սիրելի ուսուցիչներ,
շատ սիրելի ծնողներ, մեր շատ շատ սիրելի տատիկներ, որովհետև այսօր գերակշռող մասը մեր տատիկներն են, հատուկ հրավերով, որովհետև գիտենք, որ մեր մայրիկների, աշխատող մայրիկների ձատ ավելի շատ տատիկներն են զբաղվում մեր երեխաների դաստիարակությամբ։ Շնորհակալ եմ, որ կաք, ապրեք։ Ես շատ եմ խնդրում, ծափահարենք, ծափահարենք տատիկներ, մատերը ծափահարենք, վերջինում աշխատակիցների շնորհիվ բազմամասնաց այս ֆիլմի շարունակական հաջողությունները տարածաշրջանում մնում են ակտուալ թեմաներ։ Այս Օսկարը տոնական է, քանի որ առաջին դպրոցի նախագծի հիանալի եթերաշրջաններից մեկը 4-րդ տան, այսօր ավարտվում է, սեպտեմբերից սկսելու է 5-րդ տան եթերաշրջան։ Ճիշտ է, 4-րդ տան իր հաջողությունները շատ մեծ աղմուկ է բարձրացրել, իսկապես որ նշելու առիթ է
տեսա։ Մենք վերջակետ կգնենք մի պատմության, որ նոր տողից սկսենք մի ուրիշ պատմություն, որի դիտումները վստահ ենք պակաս չեն լինի նախորդից։ Այս Օսկար մրցանակաբաշխությանը մասնակցում է նաև Հայաստանը, որի դերակատարները կներկայացնեն իրենց ազգը, այնուհետև ֆիլմը։ Thank you.
ձևով մեր ուսուցիչներին եւ տնօրինությանը։ Մեր ուսուցչու թե ավակ, թե գրծեր ընկերներին, մեր ուսուցչու սատարող բոլորին, ովքեր 4 տարիների մեր կողքին էին եղել, աջակցել խրախուսը եւ ամենակարևորը՝ ուրախացել մեր հաջողություններով։ Միջոցառումը նվիրվում է Սպիտակի Ալեքսանդր Միասնիկյանի անվան համար 1 հիմնական դպրոցի 2020-2024 ուսուցարվա 4-րդ Ա դասարանի անմոռանալի օրերին։ Մեր դասարանը ամենախելացի, ամենաբարի, ամենահայրենասեր, ամենագեղեցիկ դասարանն է։ Այսօր կխոսենք մեր հիշողությունների և մեր սպասումների մասին։ Ես հավատացած եմ, որ 4-րդ Ա դասարանի յուրաքանչյուր սաներ կյանքում կունենա լավագույն ընկեր, խորհրդատու, ծնողիրի Նասահակյանի ներկայությամբ։ Ինչու՞, որովհետև այն ծածկված էր բժշկական դիմակով։
բայց նրա աչքերը այնքան խոսում էին, որ այդ ժպիտը մենք դուրս գտանք նրա աչքերում։ Խեղճ Իգեր Սահակյան, որքան դժվար է եղել ձեզ համար։ Տաթևիկ, մենք նաև անսերում ենք, որ առաջին դասարան գիտենք մեր դասարանի քանակը, որը 33 էր, բայց ինչպես հաշվում ենք անսերում, կամ 16 էր, կամ 17, կարող եք սրել գուշակել, այո, դպրոց աճում ենք շաբաթական 2 կամ 3 օր, այն են խմբերով չճանաչելով մեր դասարանի մյուս կեսին։ Ելսին, մի ամենահետաքրքիրն այն է, երբ մեր ուսուցչուհին երբեմն մյուս խմբից աշակերտ էր կանչում դասի, մեր խմբի երեխաները զարմացած մոտենում էին ու սկսում յուրովի հարցեր տալ. «Դու ո՞վ կորցրել ես դասային տեղը, որ դու մեր դասարանից ես, բայց մեր աթոռները չեն երեքի, որ դու ինձ ուսնես»։ Եվ այսպես։ Իսկ առաջին ընտրաշրջանի վերջին միջոցառման փորձերին ընկեր Սահակյանը ոգևորված սցենարներ ներկայացնում, բայց ոչ ոք չէր լսում, որովհետև ուսումնասիրում էինք միմյանց, չէ որ առաջին անգամ էինք իրար տեսնում և հարցնում էինք, թե ինչին են մեզ հետ հանդեսանելու։ Այդ քոֆրինում ռեժիսորն էր, մեր ընկեր Սահակյանն էր, բայց դերակատարների սկզբում լինում էին փոփոխություններ, ոմանք գնում էին, ոմանք գալիս էին, մեր հրաշալի դերակատարներից Մարի Ջուրյակյանը մեկնեց Ադիրք իր և իրեն փոխարինեց մեր Արևիկը, իսկ հետո մեկ այլ դերակատար ավելացավ Գևորգը, այնուհետև չէ դիտաշրջանի սկզբում մեր Սետան գնաց Երևան այլ ֆիլմում նկարահանվելու համար։ Այո, Չարիկը, կորցնելով իր տունն ու դպրոցը, մեր դասարանում հայտնվեց համեստ կոկիկ խելացի փախտոտ աչքերով մի գեղեցիկ ուհի, իսկ բարին այն է, որ մենք ձերբերեցինք հիանալի ընկերուհի Տաթև անունով։ Thank you.
Մենք խոստանում ենք քեզ, որ քեզ կվերադարձնենք քո հայրենիքը։ Ո՞նքի էլ աշխատ, միթե չես տեսնում, ինչ է կատարվում Արցախ աշխարհում, պատանի է դեր մեր հայ զինվորը, երդում է տվել իր հորն ու մորը, մի ձեռքով խաշն է նա կրծքում պահում, մի ու ձեռքով զենքով հողը պաշտպանում, արդար է կրիվը մեր հայ զինվորի, նա պաշտպանում է հողը հայրենի, հայ իր կյանքում բացկան չի պահել, հայը հայով է հողը պաշտպանել, անեսկ աշխարհը, անեսկ Արցախի սահմանն անցնողին, անեսկ աշխարհի շում վարձկաններին, ոտքի են կանգնել հայրն աշխարհին, մեծ ու փոքր մանձարանքներ հայրին, սրտում են պահել սերը Արցախին, որ գալուն տեսնեին երկիր նարային, այլոր շատ թափվեց Արցախ աշխարհը, աչքը չի փակում զինվորը մարդու, երգով ու պարով գրիվ են գնում, թող պայթի սիրտը թշնամ ու փորում, բավ է հեր աշխարհ, հերիք են արեք, հայազգի կողքին դուք պիտի կանգնեք, ելեք խաչակիր, խաչակիր ազգին, հայը ուրիշի հողին չի դիմել, այսօր մեր հետ է կրիվը թուրքի, բավը ձեզ հետ է սրբություն չունի, անեսք թուրք ազգին, անեծք եմ տալիս, որ քորանային հային նայել ես, տեսնում ես աշխարհ, տեսնում ես լրում, հայարյուն է թափվում իր հողը, կարոտը մայրը կարճ խոսքից առնում, մամ ջան հաղթած եմ շուտով կգամ տուն։ Հերոս է մայրը մեր հայ զինվորի, որ ինձ ձվակը ուժեղ կանք ունի, աչքը չի փակում կռիվ է տալիս, շուն վարձկաներին շանց հատակ տալիս, կեցեք կամավոր մեր հայոց քաջեր, Արցախ աշխարհի երթվյալ պաշտպանն է, Ղարաբաղը մերն է մեր ներ կմնա, Արցախ անունով պիտ հավերժում։ Այս խոսքերի հեղինակը իմ տաշիկներ Արևած Արևած Սարգսյանը։ Thank you.
ճանաչել ուսուցիչների եւ միմյանց։ Սկսեցին մեր ուրախ անորած էքսկուրսիաները։ Հրադարաններ, թանգարաններ, թատրոններ, տեսարժան վայրեր, օշական։ Չորսամյա եթերաշրջանը լի էր հետաքրքիր միջոցառումներով, որոնք այնքան բողանդակալից էին և հաճախ ուղեկցվում էին մեր ավագ ընկերներին ներկայիս ութի գեի դերակատարների հետ։ Նույնիսկ մի անգամ մեր շատ սիրելի տնօրեն Տիկին Ավետիսյանը միջոցառումից հետո ասաց. «Երեխաներ, կարծեմ ֆիլհարմոնիայում լինեմ»։ Սիրելի ընկեր Ավետիսյան, ձեր ժպիտը, խոսքերն ու ծափերը շատ ոգևորող են եղել մեզ համար։ Երբեք չենք մոռանա ձեր բարի խոսքերն ու խրատները, որոնք միտված էին մեր մեջ բարձր հատկանիշներ տեսնելու ձգտումով։ Այդ ամենը պարտավորեցնում էր, որ լինենք այնպիսին, ինչպիսին դուք եք տեսնում հիմա մեզ։ Երբ եթերաշրջանում մի շատ հսկայական նախագիծ իրականացրեցինք, այդ ընթացքում մեր բոլորի տներում և դասարանում այնքան աղբ կար, որը դե իհարկե վերամշակում էին, արդյունքում ստացան իսկական միջոցառում, հագեցած երաժշտական գործիքներով և կենցաղում կիրառելի իրերով։ Մենք նույնիսկ նվագեցինք այդ գործիքներով։ Սարանի մշտական ես սպասված հյուրերից է, մեր անկրկնելի խստապահանջ և միաժամանակ քնքուր, իր գործի գիտակ դպրոցի ուսումնական գծով փոխտնօրեն ընկեր Վարդանյանը։ Մի օր մեր ուսուցչուհու բացակայության ժամանակ դուք մտաք մեր դասարան մաթեմատիկայի և պարագիս թեման շատ հետաքրքիր մեթոդով բացակեցիք մեզ, որը երբեք չենք մոռանա։ Շատ մեզ դեր ունի մեր սիրելի դրական մեզ մշտապես թեև տվող դպրոցի դաստիարակության գծով փոխտնօրեն ընկեր Գասպարյանը։ Այս խոսքերը ես եմ ասում ձեզ, գիտեմ, որ ամենաշատը ինձ եք սիրում։ Ընկեր Վարդանյան, ընկեր Գասպարյան, դուք մշտապես հիացել եք մեր դասարանով և ոգևորել մեզ, միջին օղակում ևս մեզնով կպարտանաք։ Մենք դա խոստանում ենք ձեզ։
Մարտիկի խոսքը ասել դպրոցի տարական դասարանների մեթոդ միավորման նախագահ, մեր դասանի լավ բարեկամ, վաստակաշատ ուսուցչուհի Սուսաննա Մանուչարյանի, ձեր խորհրդեր ձեր ներկայությունը մշտապես զգացել, փորձենք լավագույնս ներկայանալ ձեզ դասալուսումների ժամանակ։ Ընկեր Մանուչարյան, եղեք հաջողորդ և տարիներ շարունակ վայելեք աշակերտների և ուսուցիչների սերն ու նվիրվածությունը։ Շնորհակալություն։ Ինչպես Սահակյան, հիշում եք, մեր ծանոթությունից անմիջապես հետո մեզ միշտ հորդորում եք անպայման հաճախել մշակութային և սպորտային մասնագիտացված կենտրոններ և դպրոցներ։ Մեր դասանի աշակերտներից գրեթե բոլորը հետևեցին ձեր խորհրդին, որի համար մենք շատ շնորհակալ ենք և ձեզ և մեր շատ սիրելի ծնողների։ Որովհետև հոգևոր կրթությունը դաստիարակությունը, բազմակողմանի զարգացվածությունը ձեզ համար շատ կարևոր է եղել։ Իսկ հիշում եք մեր հաճախակի զուգահեռ խնդրակները, երբ երաշտական դպրոցում քննությունների կամ դասերի ենք լինում զուգատիպող ժամերով, դուք ներկում եք, որ դպրոցում դասաժամ ենք բաց թողնում։ Ուզում ենք ձեզ ակնկալ անել և ասել, տեսեք, որ այդ ամենը առնասություն չի եղել։ Thank you.
ժամանակի եւ խնդիր ունենք եւ շատ երկար է չնայած մեր ճանաչողներ մենք շատ կլսենք դեռ իրենք դպրոցում են դեռ չենք իրենց ելույթները դեռ դուք կվայել են ինչպես նաեւ մի փոքր դաշնամուրի խնդիր ունենք տեսանշանի հետ կապված իրենք էլ փոքրիկ է մի քիչ դժվար է իրաց համար այդ խնդրով նվագել ծափահարում ենք դաշնակիցներին Առաջին դպրոցն է ակցի գլխավոր ռեժիսոր Տիկին Մայր
Մարիետ Ավետիսյանը։ Ընկեր Ավետիսյանը առաջին դպրոցն է ակցի, ռեժիսուրա զբաղվում է արդեն երկար տարիներ։ Եվ Սլավա, հետաքրքիր փաստն այն է, որ նա վերջերս ստացավ իր 100-երորդ Օսկարը։ Նորից հրավիրում ենք նրան բեմ։ Մշտական դասալսումների, դասամիջոցներին վարքագծի դրսևորումների, ըստ ուսուցման առաջադիմության սանդղակի, դպրոցի տնօրինությունը, տարրական օղակի մեթոդմիավորման նախագահը, 4-րդ դասարան դասավանդող ուսուցիչները եւ 4-րդ դասարան դասղեկը կայացրեցին որոշում։ Որոշում. 4-ամյա տարրական օղակի կրթական Օսկարը ստանում է 4-րդ դասարանի աշակերտ, ապա ապոպի մտածում բոլորի սրտերը դողում են, հա երեխաներ, ստանում է 4-րդ դասարանի աշակերտ, ով ապա դիտեք, մտածեք, 4-ամյա տարական օղակի կրթական Օսկարը ստանում է 4-րդ դասարանի աշակերտները։ Մեծ սիրո, բայց մինչ այդ ինչ ենք անելու երեխաները, ինչին ենք պատրաստվելու, քննությունների։ Այդ ժամանակ տեսնենք Օսկար ամոր դասարանը ստանալու է, թե ոչ, հա, դեռ մենք որոշելու բան ունենք, հա, երեխեք ջան։ Ահա, շատ շնորհակալ եմ բոլորին յուրօրինակ ձևով հանդես գալու համար, Կեսակյան, սկզբից մինչև սա ձեր ձեռագիրն է, սկսած պարերից, սկսած երեխաների իրենց անբռնազբոս բեմի վրա պահելուց, որ դա շատ մեծ բան է, իրենք սովորեցին բեմում հանդես գալ, սովորեցին բեմում ազատ լինել, սովորեցին արտահայտել իրենց միտքը, երեխաներ, մենք դրա համար շատ ուրախ ենք եւ ուզում ենք, որ շարունակեք այսպես, հետագայում 5-րդ դասարան ձեր դուք ունենաք մեկ ուրիշ դասեր, ուսամ նրա հետ եւս մեծ համագործակցության մեջ կգտնվեք եւ շատ լավ կսովորեք։ Եթե ձեր դասարանից որևէ աշակերտ գնայլ ուսումնական հաստատություն, այլ երկիր, այլ քաղաք եւ այլն, ուսամ որ նորից նման ձեւով կապը կպահպանեք նրա հետ, ուսամ որ նրա փողարեն նոր ընկերներ կընդունեք եւ շատ ուրախ կլինեք դրան համար։ Ձեզ բարի երթ եմ ցանկանում, սիրելի երեխաներ, եւ ընկեր Սահակյանին ցանկանում եմ, որ ավելանան ձեզ ստաները եւ նոր աշակերտներ ունի, որոնք միշտ կլինեն ավելի լավ։ Շնորհակալ եմ։ Հզոր անձնակազմին, ի բարօրություն։ Սիրելի
սիրելի ծնողներ, տիկին Սահակյան, սիրելի ծնողներ, ու շատ սիրելի կոլեկցիա։ Այսօր լսելով այս երեխաներին, ես մի բան կարծես թե ստացելով ժամանակից մենք հետ ենք մնացել։ Իրենք իրոք մեր ժամանակի հետ ստանում են առաջ։ Շնորհակալություն ձեզ այս գեղեցիկ երիտի համար։ Շնորհավորում եմ բոլոր դիտարական ոստիկանությանը։ Ցանկանում եմ միջին դպրոցում լինեք այնքան հաջողակ, որ ամբողջ դպրոցը ինչպես հիմա է հիացել ձեզանը, այնպես էլ միջին օղակում և բարձր օղակներում միշտ ձեզանով կերնա։ Իսկ եթե ինձ ասեին Օսկարնով կտայի, ես Օսկարը կտայի ինձ Սահակյանին, որովհետև նա երբ համոզված եմ, հաստատ գիտեմ, որ իրենք այսպես հրաշքով են, իրենք կհանձնեն քննությունները, և ես հիացած իրոք արդեն իրենց մասին կգրեմ։ Ինչ շնորհակալ եմ բոլորից, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեզ, մեր ամենիցալից, որ դուք օրինակ եք ձեր կամքի ուժով մեր երիտասարդներիս համար։ Շնորհակալ եմ, որ կաք մեր կողքին եք։ Ես ուզում եմ նաև հատուկ շնորհակալություն հայտնել, չգիտեմ, մեր խոհարարներին հրավիրել էին, դահլիճում են, թե ոչ։ Հատուկ շնորհակալություն հայտնել անտրտունջ համով եփելու համար, մեր երեխաների կերակրելու համար 4 տարի, որովհետև ծրագիրը 4 տարի է, տարական ուղակի համար է, դուք 5-րդ դասան ձեր ճաշարա չեք գնալ։ Քանի շամինակենով, որ նա ասաց, Օսկարը, ես Տանկես Սահակյանին, ես եւ տատիկս, երեք ձեզ համար պատրաստել ենք ձեր տեսեք ընկերներ։ Շնորհակալության է արժանի, ես միջոցառման սկզբում ասեցի, որ կադրի ետևում գտնվում են մեր ծնողները, հսկայական աշխատանք, հսկայական իրենց երեխաների հետ այդքան տքնաջան աշխատանք, մենք մենակ ոչ մի, չգիտեմ, ոչինչ ենք, մենք այդ երանգյունի, եթե քանդված լինի, ոչ մի բան մենք չենք կարող անել։ Հատուկ շնորհակալություն եմ հայտնում մեր Թերեզա Հովանիսյանին և Սաթեզ եմ տալիս, բայց պամփոփված եք բոլորդ այստեղ, սիրելի։ Այսօր տարիների ընթացքում ցուցաբերած լավագույն և անգնահատելի աշխատանքի համար դասվար Իրինա Սահակյան, ինձ նաև իրավունք եմ վերապահել, գրել եմ 4-րդ Ա դասանի ծնողական խորհուրդ։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես հատուկ ձեզ չեմ ծափարել ու բեմ չեմ բարձացել, բարձացել ձեր երեխաներին։ Շնորհակալ ենք ձեզ, ձեր հիանալի աշխատանքի համար։
մեր դպրոցը, թե իր տվածքի տեղերով, թե իր բարձր մակարդակով, թե ուսուցչական կազմով և թե իր կազմակերպչական ոլորտներով միշտ առաջատար է եղել, միշտ յուրահատուկ է եղել և դրա համար բոլորիցը տակմատապես յուրահատուկ ձևով շնորհակալություն ենք հայտնում։ Շնորհակալ ենք մեր շատ սիրելի Գեր Սահակյան, մեր այս 4 տարիների համար, որ մեզ երեխաների ոչ միայն դարձրեցիք հրաճանաչ, տանաճանաչ, գիտելիք տվեցիք, այն նրանց մեջ սերմանել ենք, պատասխանատվություն, նպատակասլացություն, մեծ կամ և բոլորի յուրահատուկ յուրովի անհատականություն ենք ցույց տվել, որպեսզի հաղթահարեն բոլոր դժվարությունները։ Ձեզ և ձեր ամբողջ կոլեկտիվին ցանկանում եմ առողջություն, Աստծո զորությամբ թող միշտ լավ լինեք և միշտ ձեզ ժպիտով տեսնեք։ Եվ մեր ծնողների կողմից ունենք անակնկալ տեսակիցի ձևով։ Մանկության վառ հուշերում այնքան տաքուկ, այնքան քնքուշ։ Մի հեքիաթ է ծնունդ առնում, բերում իր հետ կարոտ ու հուշ։ Բերում օրեր անհոգ ու պարզ, անկեղծ մաքուր սեր է բերում։ Եվ հիշում եմ ձեռքս բռնած, ինչպես են ինձ դպրոց տանում։ Ինչպես այնտեղ զանգն առաջին ավետում է կյանք անծանոթ։ Ինչպես հուզված ու վախվորած փնտրում եմ ես հայացք ծանոթ։ Ու ծաղիկներն սեղմած կրծքիս ես դեռ հստակ չեմ գիտակցում, որ հենց հիմա շատ կարևոր կյանքի դուռը իմ դեմ բացվում։ Ու իմ փոքրիկ ձեռքերն այնպես դողդողում են խոր հուզմունքից, որ թվում է ծաղիկները ցած կթափվեն գրկիս միջից, ու այդ պահին նկատում եմ հայացքն այն մեղմ ու դուրեկան, որն իմ ամբողջ կյանքում երբեք չեմ մոռացել ոչ մի վայրկյան։ Ու ժպտում է այնպես բարի ուսուց չուհին իմ առաջին, որ հուզմունքս չքանում է ու նայում եմ ջերմ աչքերին, և ուզում եմ անվերջ խոսի շոյի վարսերն իմ խառնված, ու ցնծում է սիրտս մանուկ, կարծես անթիվ գանձեր գտած։ Ու երբ հիմա հիշում եմ ես իմ օրերը երանելի, նորից այնտեղ գրկում եմ քեզ, ուսուցչուհի իմ սիրելի, ու ես զգում եմ, որ իմ սիրտը թեկուզ անփորձ մանկան նման չի սխալվել ու զգացել է մեծությունը ձեր անսահման։ Սիրելի ուսուցիչ, ձեզ տեսա ես նորից, բայց արդեն չեր մակաց ավելի, և գիտեմ, որ մեկվեք այդ սպիտակ մասերից, եղել է իմ մեղքով, իմ մեղքով երևի, ուրում եմ ձեզ հիմա, եկիտեմ, որ դուքին հիշել է կանընթար։
մեր կազմակերպած մեր սիրտի կերսանկյանի կողմից։ Սակայն այս միջոցառումը իհարկե տարբերվել ճանաչով, որ մեր մոտ զգացումներ կարողացին իրականացնել, կողմնակցություն, հիացում և իհարկե մեջեցեցին փոքրիկ տպության, չէ՞ որ ավանդական։ Շնորհակալ եմ ձեզ մասին, ճիշտ եք շնորհակալություն հայտնել իմ և բոլոր ծնողների առջև։ Ձեր կատարած աշխատանքին, շիրտի, ազնվության, աշխատասիրության, ընկերության, ամեն ինչի համար, շնորհակալ եմ ձեզ այդ։ Դուք ոչ միայն տվեցիք լավ կրթություն, այլ նաև մեր երեխաներին դասերակցեցիք իսկական ֆայսին, իսկական քրիստոնյան։ Ինչ խոսք ունեք երկիրը դժվարանքների առջև և այո մանկավարժի վրա նույնպես մեծ պատասխանատվություն։ Դուք դասերակեցիք նրանց իսկապես հայրենասերներ, ազնիվ, լավ բալիկներ և դա կարող է այսօրվա մեր միջոցառումը։ Ցույց տվեք ձեր կերպարը։ Հիանալի աշխատանք է կարել միասին, անտպտուչ, 4 տարի, ոչ մի առանց որևիցե մի խոչընդոտի, սիրում եմ բոլորին, մեկ առ մեկ համբյուրում եմ սիրելիներս, ապրեք, կեցեք, որ վստահել էիք ինձ ձեր գանձերին այս 4 տարիների համար, շնորհակալ եմ։